Profesor, յետասին դուք ինչ եք ասում։ Մենք էս ուջախի թշնամին ենք։ Մենք ինչ որ ինչ տրավմադրված եկել ենք, որ էս մարդկանց սենց չէ, մենք ունենք մեզ մոտ։ Մայրի ջան, խնդրանքով, եթե ես հիմա օրենքին դիմեմ, իսկ ասի գիտես ինչ կա, դու օրենքի մարդ ես, դու խնդրանքով ես հարցեր կարգավորում, դու օրենքով ես կարգավորում քո հարցերը։ Ես այսօր, Մայրի ջան, ես այսօր ասում եմ, ես այսօր ունեմ իմ ձեռքը, ինչ գործ ընկերոջ, կա կատարողական թերթ, որով ինքը պարտավոր է կատարել կատարողական թերթի պահանջը, ասենք չկատարելու դեպքում, ինքը գենթարկի սահմանված կարգով պատասխանատվություն ունի։